Ռուսական մամուլը անդրադարձել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի այցին Մոսկվա, մի շարք հեղինակավոր պարբերականներ ծավալուն հոդվածներ են հրապարակել։ Ռուսական մամուլը նկատում է, որ հայ գերիների վերադարձի հարցում լուրջ առաջխաղացում չկա այս պահին։ Փոխարենը Մոսկվան խոստացել է Հայաստանին տրամադրել ռուսական Սպուտնիկ V պատվաստանյութը այնքանակով, ինչքան որ անհրաժեշտ է Հայաստանին։ Первая партия приходит в Армению, правда, только 15 тысяч доз, но мы нуждаемся больше, чем в миллиона. Речь идет уже о достаточно большом объеме производства этого препарата, поэтому я думаю, что решим эту проблему. Ակնհայտ է, մեկ բան Մոսկվան մեծ ուշադրությամբ հետևում է ոչ միայն Ղարաբաղի շուրջ ընթացող գործընթացներին, այլ նաև հայաստանյան ներքաղաքական զարգացումներին։ Կոմերսանտը գրում է եւ արձանագրում, որ վերջին օրերին Պուտինը շփվել է եւ Ռոբերտ Քոչարյանի եւ Նիկոլ Փաշինյանի հետ։ Կոմերսանտը մասնավորապես գրում է Վլադիմիր Պուտինի շփումները Հայաստանում ներքաղաքական պայքարի առանցքային մասնակիցների եւ ոչ միայն նրանց հետ, խոսում են Ռուսաստանի Հայաստանում ընթացող գործընթացների նկատմամբ մեծ ուշադրության մասին։ Կրեմլի համար կարևոր է ոչ միայն պահպանել խաղաղությունը եւ ռուս խաղապահների ներկայությունը Ղարաբաղում, այլև սկսել հակամարտության տարածաշրջանի տնտեսական վերակենդանացման գործընթացը։ Կոմերսանտի տեղեկություններով Կրեմլը մի քանի անգամ պարոն Փաշինյանին հասկացրել է, որ չարժե հետապնդել նախկին նախագահին, բայց մինչ անցած չափայտ այդ խնդրանքները անտեսվում էին։ Մեկ այլ ռուսական հեղինակավոր պարբերական Վեդեմսին նույնպես անդրադարձել է Պուտին Փաշինյան բանակցություններին եւ առանձնացրել բանակցություններին Փաշինյանի առաջարկը քննարկել Հայաստանում նոր ատոմակայան կառուցելու հնարավորությունը։ Պարբերականը նշում է, որ Մեծամորի ատոմակայանը կառուցվել է 1977 թվականին եւ նախատեսված է, որ այն կարող է աշխատել մինչեւ 2026 թվականը։ ՎԵԴՄՍ-ին նշում է, որ Հայաստանում նոր ատոմակայան կառուցելը կարժենա 5 միլիարդ դոլար։ Հավելենք, որ Ռուսաստանի նախագահի հետ հանդիպմանը Հայաստանի վարչապետը կրկին բարձրացրել է գերիների հարցը եւ ընդգծել, այս խնդիրը մինչ օրս չի կարգավորվել։